Դավիթ Կամպանյան, Յոհան Գուֆրանը շրջան են կազմել, ահա, տեսնում եք, մեջտեղում նրանք են և պայմանավորվում են մեկ գաղափարի շուրջ, մեկ պայմանավորվածություն են ձեռք բերում, այն է հաղթանակ։ Զրո, հիմնական ժամանակից հետո փոփոխություններ կարծես թե չկան, այլ փոփոխություններ։ Արարատ Արմենիայի կազմում, բայց նկատում եմ, որ Ցելիեի կազմում կա փոփոխություն, 6 համարի մարզաշապիկով Նինո Պունգարշեկը խաղադաշտում է և նկատում եմ, որ խաղադաշտում չէ Մատից Վրբանեցը։ Նինո Պունգարշեկը 24 տարեկան է։ Այո, Վրբանեցը խաղադաշտում չէ, Պունգարշեկը խաղադաշտում է։ Երկրորդ փոփոխությունը Ցելիեի, Արարատ Արմենիան դեռ մեկ փոփոխություն է կատարել, բայց նկատում եմ, որ Ալբերտ Խաչումյանն է պատրաստվում դուրս գալ խաղադաշտ։ Մարանդիչին Դակ ուղարկում եմ հետուգանա իր ապարակ, չպետք է խաղթել, ուշադիր է, պետք դինել այստեղ, խաղթում Օտուբանջոյի նկատմամբ։ Շահինյան, Խաչումյանը գնաց նախավարժանքի, այնտեղ են նաև Համբարձումյանն ու Օգանան։ Շտրավսը հետ է ուղարկում գնդակը, Ստոյինովիչ։ Կդիմավորել Ստոյինովիչին փոխանցում ձախ, Դանգուբիչը չկարողացավ ճիշտ փոխանցում կատարել, Ալեմաո, լավ է որ մնաց Ալեմաոն գնդակով, Նովակը պայքարի մեջ մտավ, բայց մեր ֆուտբոլիստ էր գնդակով, Յանգուֆրան, Սանոգոն փոխանցում կատարեց և վերադարձավ հարազատ դարձած պաշտպանության ձախ եզր, Յոհան Գուֆրան կրկին, Վակուլենկո, Սանոգո, կենտրոն Անժելո Մենեզես, Ալեմաոն ուղարկում է առաջ գնդակը, Մարտինեսը ճիշտ չվերադասավորեց մարմինը ու ճիշտ տեղում չարգելակեց, այլապես կարող էր կասեցնել գնդակը։ Ցելիեն է շարժվում առաջ։ Պունգարշեկ։ Օտուբանջոն է գնում առաջ, փորձում է պրեսինգի ենթարկել։ Ռոզման։ Զալետել է Ռոզմանի հետ է նորից խաղում, փոխանցում առաջ։ Ապահովության համար այսպես։ Չկար խաղթում Սանոգոյի նկատմամբ, ոչ, լռում է մրցավարի Սուլիչը, Լոտրիչը փոխանցում է առաջ, Դանգուբիչը մինչև վերջ պայքարում է, բայց Սանոգոն չտվեց գնդակը մրցակցին։ Ջեյսոնի ուղղությամբ էր կատարված փոխանցումը, Շահինյան, Լիմա, ուժեղ էր փոխանցումը, բայց ոչ, շարունակվում է գրոհը, Յուսուֆ Օտուբանջո, միայնակ է, Օտուբանջո, Տուգանա հրապարակում է, հարված! Մի փոքր շեղությամբ է գնդակը հասնում դաշտի սահմաններից, զգացի կաշկանդվածություն Օտուբանջոյի գործողություններում, գիտակցում էր պահի լրջությունը, երևի թե մտքում եկավ Ֆոլայի դեմ խաղի, մի քանի դրվագ ու
Միգուցե կարելի էր հերու անկյունն ուղարկել գնդակը, բայց ընդամենը միգուցե։ Ռոզման, փոխանցում առաջ, Վակուլենկո, Գուֆրան, Օտուբանջոն, մեկ հպումով փոխանցումներով էին փորձում գնդակը տանել առաջ, Զաքարյա Սանոգո, Շահինյան ու Գուֆրան, Շահինյան առաջն է խաղաց, Լիմա, և ինչ է անում հիմա Մայլսոն Լիման, փոխանցում առաջ, Ստեփան Չուպիչ, ճիշտ ժամանակին դուրս եկավ դարպասից, փրկվեցինք, Ալեմաո, Ջեյսոն Մարտինես, խաղից դուրս վիճակ չկա, Յուսուֆ Օտոբանջո, կարելի է գրավել դարպասը Օտոբանջո, չկար խաղից դուրս վիճակ, Յուսուֆ Օտոբանջո, երկրորդ հնարավորությունը փոխարինման մտնելուց հետո այնտեղ դեղին քարտով պատժեց մրցավարը, եթե չեմ սխալվում Ջեյսոն Մարտինեսին, բայց սպասենք, հնարավոր է նաև այլ ֆուտբոլիստ ստացավ դեղին քարտը, մրցավարի հետ չհամաձայնելու համար Ստոյանովիչը ամեն դեպքում ստացավ դեղին քարտ, այլ ոչ թե Ջեյսոն Մարտինեսը։ Ահա, կրկնապատկերը, նաև ընդունեց իր մեղքը, այո, Ջեյսոնը կապ չունի։ Զաքարյա Սանոգո։ Գերազանց խաղաց այդ դրվագում, վտանգավոր դրվագում։ Ջեյսոն Մարտինեսը թիկունքով փակեց մրցակցին Ստոյինովիչին տվյալ դեպքում ու ստանալով գնդակը փոխանցեց Օտուբանջոին։ Օտուբանջոն կրկին գնդակով է Մարտինեսին էր ուղղված փոխանցումը։ Մենեզես։ Խաղթում չկա, սա սիմուլյացիա էր։ Այնպես բռնեց դեմքը, կարծես լուրջ հարված էր ստացել, բայց երբ հասկացավ գնդակի թիմի մոտ է Գոֆրանը այստեղ ճիշտ է, որ չխախտեց կանոնները, դեղին քարտ ունի։ Նարսինգ, Շահինյան, Գոֆրան, Սանոգո, Վակուլենկո, Սարգիս Շահինյան, մեծ ծավալի աշխատանք է կատարում այսօր Շահինյանը, Վակուլենկոն կրկին Սանոգոյի հետ և ուժեղ արվածով գնդակն ուղարկեց առայց Սանոգոն, Գուֆրան, բարագությամբ կզիչի Գուֆրանը ու կորցեց գնդակը, Լոտրիչը եկավ օգնության խաղանկերներին ու խլեց գնդակը, Նովակ, Լոտրիչ, Սանոգոյից գնդակը դուրս եկավ դաշտի եզրային գծից, Եվս մեկ փոփոխություն կլինի Ցելիեի կազմում 23 համարի մարզաշապիկով Ժան Բենեդիչիչը կմտնի խաղադաշտ, քիչ հետո կհասկանանք թե ում փոխարեն։ Սա կլինի երրորդ փոփոխությունը Ցելիեի։ Ստոյինովիչ, Նովակ, Ստանում է Նովակը գնդակը, Ռոտնավ խաղարկեցին ու Լիման պարտվեց այստեղ, փոխանցում Տուգանային հրապարակ, վտանգավոր էր, թույլ է տալիս մրցավարը փոփոխությունը, այդ ընթացքում տեսնենք կրկնապատկերը,
ով էր, Նովակը խաղից դուրս վիճակում էր և մրցավարը պետք է որ բարձրացներ դրոշակը, ոչ չէր բարձրացրել։ 17 համարի մարզաշապի գոլ Լանշտրաֆ ստեթողնում խաղադաշտ երկու հենակետայինները փոխարինվել են արդեն և Ժան Բենեդեչիչը այժմ խաղադաշտում է 100-րդ րոպեն է մեկնարկում, մեկնարկել է արդեն Բենեդեչիչ խլեց գնդակը Ֆուրջել Նարսինգը հենց նոր փոխարինման մտած ֆուտբոլիստից Լիման Տոտան հարմար փոխանցում ստացավ Նարսինգից ու խախտում Հունգար շեքի կողմից դիրքը հարվածային է ունենք հաստիկային իրացնողներ և սա կարծում եմ Յոան Գուֆրանի համար է նախատեսված Գուֆրանի մենաշնորը կարող է լինել այս դիրքերից հարվածները Ռոսիչը ցուցումներ է տալիս Սմիգուցե փոխանցում հետևի, այո, փոխանցում է հետևում Վակուլենկոն էր հայտնվել մրցակցի դարպասային հրապարակում մոտ տարածությունից, եթե 0.1 վայրկյան շուտ մեկնարկեր Վակուլենկոն շատ ավելի նպաստավոր դիրքում կլիներ, ափսոս չստացվեց Ռմբարկու պաշտպանը կարող էր առաջ մղել Արարատ Արմենիային Սանոգոն ասավ գնդակին, բայց հիմա եզրային նետում կլինի Պրեցալը Պաղաց Սալետելի հետ, հիմա շարունակվում է Ցելիեի գրոհը Բենեդեչիչը թողեց գնդակը Հունգար շեկին ու հերվիտ հարված հետևեց Կրկին շեղ էդ հարվածը Լրացուցիչ առաջին խաղակեսի 12-րդ րոպեն է ընթանում Զրոներ Հարվածությունը հասնում է գագաթնակետի Վակուլենկոն է այստեղ դրության տերը Զակարիա Սանոգո Վայլսոն Լիմա Կրկին Լիմա Խախտում կրկին ստանդարտ Մոտուբանջոյի նկատմամբ Բենեդեչիչը Խախտեց կանոնները փոխարինման մտած ֆուտբոլիստը այնքան էլ չի զգում խաղը Մեկ անգամ կորցրեց գնդակը Հիմա էլ խախտում է կանոնները ու կրկին գնդակի մոտ Յոան Գուֆրանն է կրկին փոխանցում կհետևի Բացից ևս մեկ փոխանցում կարելի էր չդիպչել գնդակին նույնիսկ, բայց լավ է Նարսինգ Փոխանցում ևս մեկ հետևեց Տուգանային հրապարակ Գուֆրանը այստեղ խախտեց երկրորդ հարկում Ալեմաո երրորդ տեմպով գրոհի Արարատ Արմենիան Մենեզես փոխանցում առաջ Վտանգավոր է Կարելի է ուղարկել ձախ կողմը գնդակը փոխանցում արվածել է մեկ և 11 մետրանոց էր պահանջում Յուսուֆ Օտուբանջան, բայց հարված դարպասից Վերջապես շատ ճիշտ որոշում կայացրեց Օտուբանջան, որոշեց ուղարկել գնդակը ավելի հարմար դիրքում գտնվող թաղանքերոջը
Մայլսոն Լիմային էր ուղված գնդակը եւ արդյոք չդիպավ Զալետելի Ոդքին Ափսոս Կրկին սկսում ենք ներել մրցակցին մի քանի անգամ ճակատագիրը մեզ երկու անգամ չի կարող ժպտալ տղաներ Այսքան առատաձեռն պետք չէ լինել Մրցակցի պաշտպանները հյուրընկալ են, պետք է օգտվել այդ նվերից։ Եվ այն էլ ինչ նվեր էր։ Լրացուցիչ առաջին խաղակեսի վերջին րոպեն, ևս 30 վայրկյան և թիմերը կփոխվեն կիսադաշտերով։ Որտեղ էր խախտում տեսել այստեղ։ Բերեդեչիչը դժվար է։ Կասուլիչը փոխանցում տուգանա իր ապարակ։ Հեռացնել է պետք, հեռացնել, այո։ Գնում է առաջ, հիմա Ջեյսոն Մարտինեսը պրեսինգի է դիմում։ Դարպասապա Ռոզմանին, բայց մեկ րոպե ավելացնում է ամեն դեպքում։ Գլխավոր մրցավարը Սանոգո մի փոքր ռիսկային է խաղում այսպես կարելի է խաղալ մրցակցի տուգանայինի մատոչներում, բայց ոչ սեփական տուգանային հրապարակում Ստոյինովիչ թողնում է դարպասապային գնդակը Բենեդեչիչ Եզրային նետում և սա կլինի երևի թե վերջին գործողությունը ավարտվեց նաև ավելացված մեկ րոպեն ու վերջ սուլում է մրցավարը հիմա թիմերը կփոխվեն կիսադաշտերով պարզապես ու փոփոխություն կլինի Արարատ Արմենիայի կազմում Արմեն Համբարձումյանը կմտնի խաղադաշտ ենթադրում եմ կփոխարինի Սարգիս Շահինյանին 105 րոպե խաղաց Շահինյանը եւ ավելի Մի խոսքով ամեն ինչ շատ բարդ է եւս 15 րոպե կյանքի ու մահվան եւս 15 րոպե ու կամ կավարտվի այս հանդիպումը կամ էլ կհետևենք 11 մետրանոց հարվածաշարի Շարունակում է կամպանիան ներկայացնել իր ծրագիրը ֆուտբոլիստերին չգիտեմ ամեն ինչ իր ծրագրավորածով է թե չէ, բայց երկրորդ խաղակեսում նաև լրացուցիչ առաջին խաղակեսում ակտիվացավ Արարատ Արմենյանի տարբերություն առաջին խաղակեսի Միգուցե սա զգուշավոր ֆուտբոլ է պարզապես հնարավոր անհաջողությունից խուսափելու համար հնարավորինս խուսափելու համար Արմեն Համբարձումյանը խաղադաշտում է Սարգիս Շահինյանը եւս խաղադաշտում է Եվ Յոհան Գուֆրանը հանձնում է ավակի թև կապը Համբարձումյանին ու թողնում խաղադաշտը Գուֆրանը նույնպես շատ օգտակար եղավ այսօր, ինչպես միշտ Ֆուտբոլիստները իրենց ներերում են թիմերը կիսադաշտերում ու Խաղալ մրցավար Ջոն Բիթոնը տալիս է լրացուցիչ երկրորդ խաղակեսը մեկնարկող
Սուլիչը գնացին 106-րդ րոպե Սերգեյ Վակուլենկո կրկին խաղարկում պաշտպանությունում Մենեզեսը Վակուլենկոյի հետ վերջինս դեպի Սանոգոն փոխանցում առաջ Մայլսոն Լիման հասնում է գնդակին երկու ֆուտբոլիստով են դիմավորում Լիմային ու գնդակը մեր թիմի մոտ է Սանոգո կրկին եզրային նետում կարճ տարածության վրա շատ են խաղարկում մեր ֆուտբոլիստները նման իրավիճակներում հիմա միգուցե Լիման ուղարկի գնդակը Տուգանային հրապարակ բաց թողեց գնդակը ձեռքից սա խախտում չէ այո Տուգանային հրապարակ ուղարկեց գնդակը Համբարձումյան Սանոգո Տուգանային հրապարակը ևս մեկ անգամ հասնում գնդակը հանգարեցին այստեղ Համբարձումյանն ու Ջեյսոնը մինչև վերջ չգնացին երկուսն էլ չհասկանալով թե ով պետք է զիջի Նովակ Եվ մեն է գնդակը, այո Գործակցի ոտքից դուրս եկավ Գնդակը դաշտի սահմաններից Առաջ կողարկի Ալեման գնդակը Համբարձումյանը մտավ պայքարի մեջ Ցածրահասակ Շահինյանը Ասում ենք այսօր ինչ օգտակար է լինում նաև երկրորդ հարկում նաև ուժային պայքարի շնորհիվ Բրեցել Օտուբանջան և Ջեյսոնն են արջևի գծում հիմա փորձում Ճնշել ցակցին, այստեղ չպիչը պետք է լինի Գնդակի մոտ և այո, վերցնում է գնդակը Դժվար է հասկանալ, թե ինչ կարող է լինել այս խաղում Եվս մեկ անգամ շեշտեմ, որ երկու թիմներ զգուշավոր ֆուտբոլ է խաղում Հիմա վտանգավոր է, Մայլսոն Լիման ձախ եզրում ստացել է գնդակը Փոխանցում Տուգանային հրապարակ ուսով է հեռացնում Լեցիայի ֆուտբոլիստը Վակուլենկո չխախտեց կանոնները Սանոգո Այս փոխանցումը այո ուղղված էր Ֆուրջել Նարսինգին Նարսինգ ափսոս Պարզ իրադրությունում բաց թողեց գնդակը Մարանդիչի Բենեդեչիչ փոխանցում առաջ Ալեմաո լավ խաղաց Ալեմաոն Բոժիչը կարող էր մենակ դուրս գալ Չուպիչի դիմաց բայց գնդակի հետ ճիշտ չվարվեց այստեղ էլ Շահինյանի անցումը չստացվեց Մարանդիչին կրկին Բենեդեչիչի հետ Բոժիչ, արագանում է Բոժիչը Ալեման կրկին խանգարեց Խորվատ ֆուտբոլիստին ու այստեղ էլ եկան օգտության խաղընկերները ու խլեցին գնդակը Եվ հիմա կարելի հակակրոել Մայլսոն Լիմա երկուսը երեքի դիմաց Օտուբանջո Այստեղ նա մեղավոր չէր, պարզապես նա էր հասնում գնդակին Նրա ուղղությամբ սխալ փոխանցում կատարվեց Համբարձումյանն է մտնում պայքարի մեջ Ու խլում են մեր խաղացողները Գերազանց է Վակուլենկո Տացում աչ եզր Նարսինգ Օտուբանջոն է ստանում գնդակը Եվ անկյունային հարված 110-րդ րոպեն է Մայլսոն Լիման է շտապում իրացնել անկյունայինը
Բարձրահասակները կրկին Ցելիեի տուգանային հրապարակում են։ Հիմա փոխանցում Օտոբանջան փորձեց կասեցնել գնդակը։ Դանգուբիչ խլում է գնդակ Օտոբանջան, խաղի կանոնների խախտում չկա, վտանգավորի արված։ Եվս մեկ փոխանցում արմատին գոլ! Սերգեյ Վակուլենկո! 111-րդ րոպեի Սերգեյ Վակուլենկո ռմբարկու է պաշտպանը ինչ է։ Այո, Դավիթ կամպանիա։ Իզուր չենք մենք հիմա տեսնում կամպանիային, այս մարշի հեռացումն էին պահանջում շատերը, բայց Յուսուֆ Օտոբանջան սկսեց այս գրոհը, խլեց Դանգուբիչից գնդակը, հարվածեց, Ռոզմանը փրկեց, եվս մեկ հարված հետևեց կրկնապատկերը, խնդրեմ, Ջեյսոն և Օտոբանջան, չէր սպասում Դանգուբիչը Օտոբանջային, հարված, այստեղ դարպասապահը հեռացնում է, հետևում է Արմեն Համբարձումյանի փոխանցումը և գոլ։ Խնդրեմ վայելեք։ Վաղուց գոլ չէի բղավել, մոտավորապես 110 րոպե։ Չորրորդ փոփոխությունն է կատարվում Ցելիեի կազմում, Միչո Կուզմանովիչն է մտնում խաղադաշտ։ Ցելիեն հիմա ամբողջ ուժերն են նետելու գրոհի։ Կրքերը բորբոքվում են ծայր աստիճան։ Բոժիչը թողնում է խաղադաշտը և Կուզմանովիչը հենց նրա փոխարեն է եվս մեկ անգամ վայելում ենք Վակուլենկոյի գնդակը։ Ստացվում է այնպես, որ Վակուլենկոն է դառնում։ Լավ, եկեք չավարտեմ միտքս, առաջ շնկնեմ, ոստանում եմ մրցավարի սուրիչից անմիջապես հետո կասեմ։ Ջեյսոն Մարտինես։ Լիմա, խախտում է Լիմայի նկատմամբ կանոնները։ Եվ հիմա արդեն մրցակիցը ցուկ ծվանգի մեջ է հայտնվում։ Ու մեր թիմը կարող է որսալ։ Հակագրոհների վրա օգտվել մրցակցի հնարավոր սխալներից ու հաղթանակ գործել։ Հայրու 14-րդ րոպեն է, Մայլսոն Լիման է տեղադրել գնդակը։ Փոխանցում տուգանային հրապարակ ցածրից էր փոխանցումը։ Շադիր է պետք ինել հիմա բնականաբար չի փորձի մեծ ուժերով գրոհել Արարատ Արմենյան, ավելորդ խթիներ մեզ պետք չեն փոխանցում առաջ, այստեղ Զալետելը հեռացրեց գնդակը, խախտում Բենեդեչիչի նկատմամբ Յուսուֆ Օտոբանջան խախտեց կանոնները։ Սլովենիայից ժամանած հյուրերը դժգոհ են, այլ տարբերակ լինել չէր կարող։ Բենեդեչիչ փոխանցում առաջ, խաղից դուրս վիճակ չկա, ձեռքով չկասեցրեց գնդակը, ոչ, բայց Ստեֆան Չուպիչ կա դարպասում, ով շատ լավ կարողանում է կարդալ։ Ցելիեի պայստայինների նստարանին գանված ֆուտբոլիստները նույնպես տխուր են։ Նրանք կարծում եմ այսպիսի պլաններ չունեին։ Մերն է գնդակը, Նովակը բաց թողեց գնդակը դաշտի սահմաններից։ Նովակը գլխով խաղաց, բայց գնդակը մերն է, այստեղ Օտոբանջան զգաց իր խաղը, Օտոբանջան արեց օգտակար գործողություն և հիմա նրան տվեք ազատություն ու կստանաք պատասխան։ 5 րոպե լրացուցիչ երկրորդ խաղակեսի ավարտին ամեն ինչ հաղթական է թվում։
Եզրային նետում գլխավոր մրցավարը այլ բան է ցույց տալիս, եզրայինը այլ, բայց իհարկե որոշումը գլխավորինն է։ Միգուցե նա ավելի լավ տեսավ դրվագը Ալեմաոն, ճիշտ ապի հիմա Ալեմաոն։ Օտոբանջո։ Մնում է գնդակով Օտոբանջոն, խնդրեմ։ Ջեյսոն։ Պայքարել, ափսոս։ Աչպանանությամբ էր զբաղված Ցելիայի պաշտպանը և ի ուրախություն իրեն դրվագը իր օգտին ավարտվեց։ Զալետել։ Փոխանցում առաջ։ Չուպիչը պետք է դուրս գար դարպասից, բայց որոշեցին այսպես։ Հասկանում եք, play-off յուղեկիր ենք նվաճում, րոպեներ են բաժանում այդ ցուցանիշից, այդ նվաճումից ներողություն։ Ես էլ եմ խառնում արդեն բառերը։ Փոխանցում Տուգանային հրապարակ։ Վակուլենկո, ամենահաս Վակուլենկո։ Ալեմաոն այստեղ չկարողացավ պայքարել, վտանգավոր է։ Վակուլենկոն է հեռացնում, ոչ այնքան հեռու։ Կուզմանովիչը փոխանցում է հետ գնդակը, ևս մեկ փոխանցում ու Ստեփան Չոպիչ։ Երեք րոպե։ Կրկին դժգոհ է Դավիթ Կամպանյան Չուպիչի գործողություններից։ Իսկ Չուպիչը միգուցե հիմա ճիշտ է վարվում, հանգստացնում է խաղը։ Վրեցլը հաղթեց երկրորդ հարկում գոլորները։ Երկրորդ հարկում պայքարում և հիմա այստեղ Դանգուբիչը բախվեց Արմեն Համբարձումյանին, եթե չեմ սխալվում։ Այո, ոչ, Սարգիս Շահինյանին, ներողություն։ Շահինյանը կանգնում է ոտքի, նրա մոտ ամեն ինչ կարգին է։ Այո, Դանգուբիչն էր այստեղ տեղավոր։ Լոտրիչ, Ցելիայի ավագը շարունակում է իր թիմի հետ միասին ուղիներ փնտրել դեպի Ստեփան Չուպիչի դարպասը տանող զարտուղի ուղիներ։ Սանոգո, Մենեզես, գերազանց է խաղում Մենեզեսը, Վակուլենկո, հիմա վտանգավոր է, ինչ է կատարվում, ինչ են անում մեր պաշտպանները։ Կուզմանովիչ, փոխանցում, հեռացված է։ Պահել գնդակը և հեռացնել ոչ չի ստացվում, եզրային նետում, 1.5 րոպե։ Հնարավոր է ևս 1 րոպե ավելացնի մրցավարը կամ 2 րոպե։ Համադեի Պրեցել։ Հեռու է ուղարկելու գնդակը, Չուպիչը դուրս է եկել դարպասից, վտանգավոր է։ Շարունակվում է Ցելիայի գրոհը, ուշադիր է պետք լինել, չխախտել։ Բենետեչիչ։ Խախտում։ Տուգանային Դարված հիմա դարպասապահ Մատիաշ Ռոզմանը կարող է նույնպես գալ Արարատ Արմենիայի Տուգանային հրապարակ։ Վերջին րոպեն ավելացված ժամանակի, լրացուցիչ ժամանակի Կասուլիչը փոխանցում Տուգանային հրապարակ, Համբարձումյան։ Հիմի հավաքը երազանց է խաղում, խլել գնդակը և հիմա ափսոս չստացվեց այլապես Ջեյսոնին կարող էր գրոհին հետել, չնկատեցի ով, բայց դիրքը շատ հարմար էր, Ջեյսոնը սլանում է դեպի մրցակցի կիսադաշտ, հետաքրքիր է տեսնել, թե որքան կավելացնի մրցավարը, փոփոխություն է պատրաստում Դավիթ Կամպանյան, Լուիս Օգանա, ով եթե ոչ Օգանան այս հատվածում, գնդակ պահող, գնդակ սիրող Ջեյսոն Մարտինեսի, այս անգամ 120 րոպե խաղաց, ուղիղ 120 րոպե Ջեյսոնը։ Ծափահարությունները անպակաս են։ Լուիս
Սոգանան մտնում է խաղադաշտ ու հիմա տեսնենք որքան է ավելացնում 2 րոպե։ Մրցավարը 2 րոպե ավելացնում եւս 2 րոպե եւ անկությունը առնվազն կկրկնվի։ Այսինքն դուրս կգանք Եվրոպա լիգայի play-off, որակավորման play-off։ Իսկ այնտեղ արդեն մենք շատ գործ ունենք անելու, մենք այնտեղ չասված խոսք ունենք, մենք այնտեղ իսատ թողած գործ ունենք։ Զալետել, փոխանցում առաջ, վտանգավոր է, հեռացնել, Սանոգո։ Ցելիից է դուրս եկել գնդակը, այո։ Մեկ րոպեն անցավ։ Եվս 45 վայրկյան։ Կարելի է հետ հաշվարկ սկսել նույնիսկ։ Շահինյան, երազանց դուրս եկավ Նովակի թիկունքից եւ հիմա Օտոբանջո միանգամից կարելի է ուղարկել գնդակը։ Առաջ 30 վայրկյան։ Բրեցելը Փոխանցում Տուգանա իրապարակ։ Բենեդեչիչ շարունակվում է գրոհը Ցելիայի եւ գերազանց է խաղում Ալեման, բայց շարունակվում է Ցելիայի գրոհի 3-րդ տեմպով արդեն Արմեն Ամբարձումյան եւ վերջ է գնդակը։ Ես հիմա կասեմ Սերգեյ Վակուլենկոն 2 խաղում անընդմեջ իր թիմին հաղթանակ է պարգևում եւ վերջ։ Արարատ Արմենիան դուրս է գալիս Եվրոպա լիգայի play-off, շնորհավորում եմ բոլորիս։ Շնորհակալություն առաջին ալիքին այս խաղը կազմակերպելու համար, հեռարձակելու համար։ Շնորհակալություն հեռարձակման ռեժիսոր Հարություն Սեմերջյանին եւ խաղին ձեզ օգնեց հետևել Արմեն Ղարամյանը, շնորհակալ եմ ուշադրության համար, ապրեք ֆուտբոլով այն ձեզ կյանքից անմասն չի թողնի։ Հաջողություն։